Սարգսյանի գործընկերներ, Լոռու համայնքի քաղաքական ուսանողների արտահայտ նիստն է, մինչև նիստին հասնելը, որակական հարցերին հասնելը մեր գործընկերոջ Վարդգես Մնձյանովին շնորհավորենք, փոքր ավարտի հանրային ամեն երկար պարոներ սյանը այսօր շահիրի պատճառով բացակայում դրա նիստի ես կվարեմ նիստի օրակարգ 4 հացա, օրակարգ ձեզ ուղարկվել է, եթե օրակարգեր կապած հարցեր չունենք, քվեարկենք, ով դեմ չկա։ Նիստի երկրորդ հարցը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից նպատակային հատկացումներ, սուբվենցիաներ ստանալու նպատակով 22 թվականի բյուջետային ֆինանսավորման ծրագրերի մասնակցելու և Լոռու մարզի Լոռու համայնքի 22 թվականի սուբվենցիոն ծրագրերը հաստատելու մասին։ Լոռու համայնքի նկարների համայնքային ճանապարհների կառուցարարություն ու հանրություն համերգով։ Սա նախատեսվում է իրականացնել համայնքի 5 նկարներում, Ակարարիական, Բուդեջան, Իսկատոն նկարներում։ Մյուսները մեղաների չունեն, դրա համար չի նախատեսվել, 26000 քառակուսի մետր։ 26 թվականի ծրագրով մանկացություն։ 26000 քառակուսի մետր հարցեր քվեարկենք, ով դեմ բար չկա։ Երրորդ հարցը Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռու համայնքի սեփականություն հանդիսացող խաղամարզերի մրցութային կարգով 25 տարի ժամկետային վարձակալություն տրամադրելու մասին։ Առաջարկում է տալ հավանություն համայնքային սեփականություն հանդիսացող տվյալ հավամասերը 25 դաշնակետով վարձակալության տրամադրելուն Լոռու համայնքի բյուջեի նկատմամբ պատկեր չունեցող ֆիզիկական և իրավաբանական անձանց ընդամենը երկու կողմամաս այս որոշմամբ ուրեմն առաջինը Լոռու համայնքի Լոռու բնակավայրում գտնվող 06-044-014-0003 կադաստրային ծածկագրով 0.320 հեկտար մակերեսով գյուղատնտեսական նպատակային նշանակության խոթարգործառնական նշանակության հողամաս տարեկան վարձավճարի մեկնարկային գինը 7000 դրամ հաջորդել Լոռու համայնքի գյուղաձոր բնակավայրում գտնվող 06001010084 կադաստրային ծածկագրով 1.2821 հեկտար մակերեսով գյուղատնտեսական նպատակային նշանակության արոտավայր գործառնական նշանակության հողամասի տարեկան վարձավճարի մեկնարկային գինը 26000 դրամ։ Առաջարկում է նաև նախատեսել, որ չափագրման, վկայական ձեռքբերման և նոտարական վավերացման ծախսերը փոխհատուցվելու են վարձակալության ընթացքում հաղթող ճանաչված անձի կողմից։ Քվեարկենք, ով ձեռնսման չկա։ Ասում շորոտացին Հայաստանի Հանրապետության Լոռու համայնքի համայնքային սեփականություն հանդիսացող խաղամասերի էլեկտրոնային ակտիվով տարելու դեպքում տալու և մեկնարկային գինները սահմանելու մասին։ Հարցներ կայացրել են նշեմ, որ կառավարության 1667-ին որոշմամբ նախատեսված է համայնքային սեփականություն հանդիսացող խոհամասերի աջող վաճառքները իրականացնել բացառապես էլեկտրոնային համակարգի միջոցով, այսինքն աջողները իրականացվելու են էլեկտրոնային համակարգի միջոցով։ Առաջարկում է տալ հավանություն համայնքային սեփականություն հանդիսացող հետևյալ հողամասերը էլեկտրոնային աջորդով օտարելուն Լոռու համայնքի բյուջեի նկատմամբ պարտավորություններ չունեցող ֆիզիկական և իրավաբանական անձանց։ Առաջինը Լոռու համայնքի աքարակ բնակավայրում գտնվող 0600900250026 կադաստրային ծածկագրով 0.054 հեկտար մակերեսով բնակավայրերի նպատակային նշանակության հասարակական կառուցապատման նշանակության հողամասի մեկնարկային գինը, այսինքն մեկնարկային գինը շուկայական արժեքին համարժեքի, այսինքն նախապես գնահատված արժեքով է դրվում 1.440.000 դրամ մեկնարկային արժեք։ Հաջորդել Լոռու համայնքի աքարակ բնակավայրում գտնվող 0.60000250027 կադաստրային ծածկագրով 0.0324 հեկտար մակերեսով բնակավայրերի նպատակային նշանակության հասարակական
161 հեկտար մակերեսով բնակավայրերի նպատակային նշանակության, հասարակական կառուցապատման գործառնական նշանակության հողամասի մեկնարկային գինը 330,000 դրամ։ Եվ վերջինը Լոռու Վերթամայքի Սվերլո բնակավայրում գտնվող 060100900001 կադաստրային ծածկագրով 0.17041 հեկտար մակերեսով բնակավայրերի նպատակային նշանակության, հասարակական կառուցապատման գործառնական նշանակության հողամասի մեկնարկային գինը 1.940,000 դրամ։ Նախատեսել նաև, որ հողամասերի չափագրման վկայականի ձեռքբերման միասնական տեղեկանքի ստացման, գնահատման, նոտարական վավերացման, ինչպես նաև պետական գրանցման հետ կապված ծախսերը գրում է հաջորդում հատող ճանաչված անձին։ Քվեարկի գող դեմ ձեռնպահ չկա։